Սիրելի հայրենակիցներ, սիրելի բաժանորդներ, նորից մենք ձեզ հետ ենք եւ ուզում ենք, որպեսզի մեր տեղադրած տեսանյութերով կարողանանք ձեզ օգտակար լինենք եւ հոգեպես եւ ֆիզիկապես։ Քանի որ բոլորս էլ շատ-շատ լուրջ ճգնաժամ ենք ապրում, բայց չենք դատարում ապրելուց, չենք դատարում ուտելուց, քանի ապրում ենք, նաև կիրագրվում ենք, եւ ինչպես որպեսի մեր անձերը խաղաղ հանգիստ լինեն, մեզ հարգավոր է հոգեվոր սնունդ, իսկ որպեսի կարողանանք առողջ լինենք ու առաջ ընթանանք, մեզ անհրաժեշտ է ֆիզիկական սնունդ։ Դրա համար, սիրելիներ, մի քթուլացեք, մի կոտրվեք, առաջ նայեք, առաջ ընթացեք։ Հիշեք մի բան, որ կյանքը շարունակվում է, եւ մենք շարունակում ենք ապրել, եւ մենք պիտի շարունակենք հաղթահարել դժվարությունները, եւ պիտի շարունակենք ապրել ինչքան հնարավոր է, առողջ սնվելով թե հոգեպես եւ թե ֆիզիկապես։ Ուրեմն այսօր էլ կցանկանամ ձեզ հետ կիսվել կաղամբով կամ տարբեր բաղադրիչներով չափազանց առողջարար աղցանով եւս, որի բաղադրիչները արդեն մենք պատրաստել ենք իմ աղջիկաս հետ, իմ աղջիկս է ինձ օգնել, հիմնականում ինքն է ամեն ինչը կտրատել, ու կցանկանայի, որպեսզի պարտադիր ձեզ հետ կիսվեի, պատրաստեք, շատ բաղադրիչներ չի կնում, ամեն ինչից քիչ-քիչ եք վերցրել, պարզապես ձեզ ցույց կտամ ինչ է անհրաժեշտ, այնուհետև դուք կպատրաստեք մեծ չափաբաժիններով, շատ չափապաժիններով, ինչպես որ կկամենաք։ Մեզ անհրաժեշտ է քերիճով անցկացրած կարմիր տակ, գազար քերիճով անցկացրած, սող կտրատած մանր, կանաչ եղեն, որը հիմա կտրատենք, խնձոր, որը պետք է աղանք, քերիճով անցկացնենք, ինչպես նաև կաղամբ։ Ահա, հիմա դայր կտրատենք այս կանաչ եղենն էլ, կտրատում ենք շատ մանր, իսկ այնուհետև ցույց կտանք, թե ինչպես ենք պատրաստում մնացած բաղադրիչներով մեր աղցանը։ Աղցաններ հաջող պատրաստեք։ Ինչքան սննդամթերքը շատ-շատ է ենթարկվում ջերմամշակման, այնքան ավելի իր վիտամինները արժեքա զրկում են, քայքայվում են։ Դրա համար ինչու չպատրաստենք աղցաններ։ Ես հենց վերջերս շատ եմ քճացրել աղցաններ պատրաստելը, այնպես որ ես էլ պիտի սկսեմ աղցաններ պատրաստել, եւ անպայման ինչքան պատրաստեցի կկիսվեմ նաեւ ձեզ հետ։ Աստված թող մխի տարի բոլոր ցկավորներին, թող Աստված զորացնի մեզ բոլորիս, ուժովացնի, որպեսզի կարողանանք հաղթանակ տանենք։ Չենք թուլանում, շարունակում ենք աղոթել, մինչև վերջ աղոթում ենք։ Ահա, միանգամից լիցե սամանի մեջ մոնչան։ Հիմա բոլոր բաղադրիչները լցնենք այս ամանի մեջ։ Լիցե ամանի մեջ բոլոր բաղադրիչները, գազարը, կարմիր տակը, բոլորը լից։ Լցնում ենք գազարը, սուխը, կարմիր տակը, կաղամբը։ Ահա, հիմա կտրատում ենք նաև ընկույզը, մանր կտրատում ենք։ Ընկույզի օգտակար հատկությունների համար ևս տեղադրել եմ տեսանյութ, թե ինչով օգտակար ու մեր վնասակար, սորիազով ովքեր որ հիվանդ են, թող հուսապեն շատ ընկույս օգտագործելուց, իսկ այս բաղադրիչների համար գազար, կարմիր տակ ևս տեղադրել եմ, այնպես որ աշխատում եմ թե հոգևոր առողջության մասին տեսանյութեր տեղադրեմ, եւ թե ֆիզիկական, ինչքան հնարավոր է տեղադրում ենք Աստծո օգնությամբ, Աստծո տված առաջնորդությամբ, Աստծո տված իմաստության շնորհիվ։ Ահա, հիմա այստեղ աղջիկս է կտրատում, մանր-մանր կտրատենք, կլցնենք այս բաղադրիչների մեջ, իսկ այնուհետև մեզ անհրաժեշտ են նաև համեմունքներ։
Ինչպես նաև անրաժեշտ է մեզ ձեզ, մինչ կդրադեն ես ձեզ, ներ լցնեմ մեկ սուրջի բաժակ ձեզ, կարող եք քիչ լցնել, կարող եք շատ լցնել, ահա, որպիսի մի փոքր թթվային լինի, հաճելի թթու լինի, կարող ենք օգտագործել նաև թթու դրած կաղամբ, այսպես, ես այս թթու դրած կաղամբի տարբերակներ եմ ձեզ ներկայացրել, որը չափազանց ավելի առողջարար է, իսկ նաև հագացուցումներն եմ ներկայացրել, թե ում է հագացուցված թթու դրած կաղամբ ուտելը։ Մեր ալիքում կա տեղադրված, այնպես որ կարող եք նայել։ Ահա, ուրեմն, ընկույզն էլ հիմա կարող ենք լցնել վրան։ Ահա, հիմա այստեղ արդեն կաբելացնենք ընկույզը վրա։ Մոնչան, արդեն ավելացրու վրան մեր աղցանի։ Հետո քերիչով կանցկացնենք նաև խնձորները։ Խոշոր, խոշոր տարբերակով։ Ահա, խոշոր տարբերակով խնձորը աղցանին տալիս է յուրահատուկ համ։ Շատ թթվային հաճելի համ է հաղորդում, այնպես որ խնձորը կիրառեք կաղցանների մեջ։ Սիրելիներ, քանի որ լուրջ ճգնաժամում եմ ապրում, ես միաժամանակ հնարավորինս չափով կօգնեմ, կխոսեմ քեզ ձեզ հետ այն տեսանյութերից, որոնք կօգնեն թե հոգեպես և թե ֆիզիկապես առողջ լինել, ուժեղ լինել և հաղթահարել ամեն տեսակի դժվարություններ։ Ահա, ինչպես նկատեցիք, խնձորներ կեղևով, կեղևի մեջ չափազանց շատ առողջարար հատկություններ կա ավելի քան խնձորի, բայց խնձորի կորիզները շատ վնասակար են առողջությանը։ Հիմա նաս որպեսի համեմունքներ լցնենք, կես թեյի կդալ աղ, քանի որ քանակությունը քիչ, արդեն ամեն ինչը կլցնենք կշճաշակի, աղցանի համեմունք կլցնենք, կես թեյի կդալ, կես թեյի կդալը բավական է, կես թեյի կդալից էլ մի փոքր քիչ, ավելի կճացրու, որովհետև մեր սև պղպեղը մի փոքր կծու է, ահա, այդքանը բավական է, սև պղպեղ, ինչպես նաև կարմիր պղպեղ, կես թեյի կդալ քաղցր կարմիր պղպեղ, հիմա այս բոլորը միասին լավ խառնում ենք, սիրելիներ, տեսեք մեր աղցան արդեն պատրաստ է, ասեմ յուրահատուկ համ ունի, ինքս փորձեցի, շատ լավ է ստացվել, հիմա կմատուցեմ ու ցույց կտամ վերջնական արդյունքը ինչպիսին է, շատ-շատ գեղեցիկ, շատ համով, շատ ցննդարար, առողջարար ու հաճելի թթվայնություն ունի մեր լցրած խնձորների շնորհիվ, որը ուներ մի փոքր մարխոշ, թթվաշ, բայց ոչ շատ քաղցր, ոչ շատ թթվաշ համ, յուրահատուկ համ է հաղորդել մեր աղցանին։ Ահա և մեր աղցանի վերջնական արդյունքը, սիրելիներ, յուրահատուկ աղցան ստացվեց հարուստ արտաքինով, պատրաստեք ինքներդ, ծնվեք առողջ և եղեք առողջ և հոգեպես և ֆիզիկապես և միշտ հետևեք մեր ալիքին, որովհետև մեր ալիքում միշտ աշխատում ենք թե հոգեպես և թե ֆիզիկապես օգնենք, որ լինեք առողջ, իսկ Աստված թող միշտ լինի մեզ առաջնորդ, իսկ դուք մեզ համար լավոտեք, որպեսզի կարողանանք Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությամբ միշտ ձեզ օգնակար լինենք։